Պարոն Պողոսյան, հարցս արցախցի երիտասարդի Վանաձորի ոստիկանական բաժանմունքում խոշտանգման ենթարկելու մասին է։ Տիգրան Ուլուբաբյանը մանրամասն ներկայացրել է իր հետ կատարվածը։ Նշեմ, որ խոսքը ոչ միայն իր առողջությանը ոստիկանության պատճառած վնասի, ուժեղ ֆիզիկական ցավի, այլ նաև իրեն հոգեկան տառապանք, նվաստացում, հայհոյանք, սպառնալիքներ պատճառելու մասին է։ Հիմա հարցս. որևէ ոստիկանի լիազորություններ կասեցվել են, եթե ոչ, ապա ըստ ձեզ նրանք զրկված են ապացուցողական գործընթացին խոչընդոտելու հնարավորությունից, այօրինակ, այդ կոնտեքստում ինչպես է ստացվել, որ բացակայում են ոստիկանության այդ օրվա տեսագրությունները։ Երկրորդ, արդյոք որևէ ոստիկանի նկատմամբ նշանակվել է փորձաքննություն, պարզելու համար, թե արդյոք նրանց վրա առկա են Տիգրանին խոշտանգման ենթարկելու հետքերը, ձեռքի վնասվածք եւ այլն։ Եւ երրորդ, բացի փաստաբանների հրապարակած երկու ոստիկանների, մնացածի տվյալները պարզել եք։ Եւ վերջում, որևէ փաստաթղթի կամ նյութի առկայություն պարզել եք, օրինակ, տեսանյութի կրիչներ, 7 ժամում ոստիկանություն պահելու փաստաթղթեր։ Հիմա խնդրում եմ այս հարցերին պատասխանեք, քանի որ հարցը նաև հասարակական լայն հնչեղություն է ստացել, անչափ կարևոր է իրավապահ մարմինների օպերատիվ, անաչառ գործողությունները եւ կարծեք թե մինչեւ այս պահը որևէ մի մեղադրյալ չկա։ Ես խնդրում եմ նաև այս հարցին մանրամասնենք, որովհետև մեր տասնյակ հազարավոր քաղաքացիներ սպասում են այս գործի, ուրեմն, օպերատիվ եւ հնարավորինս արագ պարզաբանմանը։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Դանիելյան հարցի համար։ Այդ գործով նշեմ նաև, որ մեր քննչական կոմիտեի կենտրոնական ստորաբաժանումում, ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում կա մասնագիտացված ստորաբաժանում, որը որ զբաղվում է նմանատիպ դեպքերով։ Երբ որ տարածքում նման ահազանգ եղավ, հաղորդումը ուղարկվեց, վարույթ նախաձեռնվեց, դատաբժշկական փորձաքննությունները անմիջապես, որպեսզի եթե առկա են մարմնական վնասվածքներ, տվյալ տուժողի վրա լինի, ֆիքսվի, եւ վարույթը փոխանցվեց կենտրոնական ստորաբաժանում։ Նշեմ նաև, որ ես ինքս ընդունել եմ երիտասարդին, նաև պաշտպանի հետ միասին, նաև վարույթ իրականացնող մարմնի ներկայությամբ ես ինքս փորձել եմ հասկանամ ինչ է տեղի ունեցել։ Անհետաձգելի բոլոր գործողությունները կատարված է, ոստիկանության աշխատակիցների ինքնությունը պարզված է, առերեսումները կատարվել է, մասնակի կատարվել է, որոշ առերեսումներ կան, ըստ էության հակասություններ որպես այդպիսին կան են, բայց առերեսումը որպես այդպիսին, որ ինչ որ արդյունք տա կամ չգիտեմ ինչ որ ակնկալիք ունենանք առերեսումից, ամեն մեկը, ամեն մի կողմը իր ցուցմունքն է ըստ էության պնդում, բայց այդտեղ կարևոր նշանակություն ունի այլ փաստական տվյալները, այլ ապացույցներ։ Այստեղ մենք գնացինք, քանի որ դատաբժշկական փորձաքննություն էինք նշանակել, ըստ էության նաև անհրաժեշտ ելակետային տվյալներ, բժշկական փաստաթղթերը վերցրեցինք, փաստացի, պարոն Դանիելյան, ստացվում է մի իրավիճակ, երբ որ անձի վրա մարմնական վնասվածքներ դատաբժշկական փորձագետը չի արձանագրել։ Ընդ որում, բժշկական փաստաթղթերով արձանագրված վնասվածքները, որը որ որպես այդպիսին առկա են եղել, չի ֆիքսվել, քանի որ այդ մասին բարձրաձայնված է, դրա համար եմ ես այս մասով նախաքննության որոշակի տվյալներ ներկայացնում։ Կներեք, եւ դատաբժշկական փորձաքննությամբ չի արձանագրվել մարմնական վնասվածքները, չի հաստատվել։ Մենք նաև այլ փորձաքննություններ ենք նշանակել, սպասում ենք փորձաքննությունների արդյունքներին։ Այս մասով, պարոն Դանիելյան, իհարկե դեպքը հնչեղություն է ստացել, բայց մենք քրեական հետապնդման հիմքեր ոստիկանության աշխատակիցների նկատմամբ առկա չեն։ Գոնե այն նվազագույն շեմը, որոնք որ կարող են գնահատել, ընդամենը ունենք քաղաքացի, ով որ պնդում է, ընդ որում որոշակի հակասական տվյալներ, եւ ունենք դատաբժշկական փորձաքննության եզրակացություն։ Հիմա մենք ստեղ գնահատենք, որ ոստիկանները խոշտանգել են այս քաղաքացուն։ Կարծում եմ դրա համար նաև այլ փորձաքննություն ենք նշանակել հագուստների հետ կապված։ Սպասենք այդ փորձաքննության արդյունքները գան, վերջնական հետևություն ես չեմ ուզում անել եւ չեմ ուզում որոշակի կանխակալ դիտարկումներ անեմ։ Քրեական վարույթը իր բնականոն ընթացքով եւ հսկողությամբ գնում է, սպասենք այդ եզրակացություններին, վերջնական իրավական գնահատականը կտանք, երբ որ փորձաքննության եզրակացություններն ամբողջությամբ ստանանք։ Այսքանը։ Համեցեք, Արձակը։ Պարոն Պողոսյան, ես կարծեք թե իմ հարցման ժամանակ Մանրամասն ստեղ նշեցի տեսանյութերի առկայությունը, պարզել եք, թե չէ, այդ ոստիկաններին տարել եք, ուրեմն դատաբժշկական փորձաքննության, որ պարզեք արդյոք իրենց վրա հետքեր կան, թե չկան, այնտեղ կրիչներ կան, հազար ու մի հատ բան կա, էլի, այսինքն դուք վերցնում եք ձեր համար, այսպես ասած, մի թեզ եք վերցնում, որ ոստիկանության բաժանմունքում, ուրեմն այդ հարցաքննության ժամանակ ոստիկանը ինչ ասել է, սենց ընդունենք, որ հիմք ենք ընդունում ոստիկանների ասածը եւ այսինքն մեղադրյալների մասով ինչի է դանդաղում այդ գործը, ինչի չի նշվածը, ուրեմն այդ միջոցառումները կատարվել, ինչի տեսանյութ առկա չի, ու սենց ինչուները շատ-շատ են։ Ընդամենը մի հատ պատճառ բռնել, որ դատաբժշկական փորձաքննության արդյունքում չի պարզվել, բայց ախր դա իմ կարծիքով այդքան էլ օբյեկտիվ չի։ Պարոն Դանիելյան, ես ոչ թե արդեն գնահատական տվեցի, ես նշեցի այն տվյալը, որը որ ըստ էության դատաբժշկական, քանի որ բարձրաձայնել էր այդ մասին, դրա համար ես բարձրաձայնեցի, որպեսզի ձեզ հիմնավորեմ, թե ինչի էս փուլում մենք քրեական հետապնդումներ չենք ներկայացրել, որովհետև դատաբժշկական փորձաքննության անձի վրա, ով որ նշում է, որ իրան ձեռքերով, ոտքերով անընդմեջ հարվածել են, այդ մարդու վրա, թե ինչի դատաբժշկական փորձաքննության վնասվածք չկա։ Ինձ համար որպես իրավաբան հարց է ծագում։ Դրա համար ձեզ բարձրաձայնեցի, պարոն Դանիելյան։ Չէ, կներեք, ձեր տեսնելը եւ համապատասխան փորձագետը, ով որ իրավասու է պատասխանի այդ հարցին, լրիվ տարբեր հասկացություններ են։ Պարոն Դանիելյան, կներեք, մենք վարույթ իրականացնող մարմին ենք, մենք գնահատում ենք, մեր համար ապացույց ոչ թե ազգային ժողովի պատգամավոր պարոն Դանիելյանի հայտարարությունը, այլ փորձագետի, ով որ ձեռնհաս փորձագետ է, ապացույց փորձագետի եզրակացությունն է, պարոն Դանիելյան։ Օրենքն է դա ասում, ասում է անձի վնասվածքների առկայությունը եւ ծանրությունը կարող է հաստատվել բացառապես դատաբժշկական փորձաքննության եզրակացությամբ։ Կներեք, էլի ես ավարտեմ։